Այսօրվա իմ հյուրն է իմ կողմից շատ սիրված դերասան եւ մի հրաշալի անձնավորություն Լևոն Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Գիտեմ, որ ոչ բոլոր հրավերներն եք ընդունում հարցազրույցների, ինձ համար մեծ պատիվ է ձեզ հետ զրուցել։ Շնորհակալություն հրավերքի համար, չասեմ ինչի համար եմ եկել, այդ հետո կպարզենք, վերջում։ Պարոն Հարությունյան, որքանով որտեղ եք ժամանակին ունեիք ցանկություն սեփական ներկայացումը բեմադրելու եւ դրա համար նաեւ պատրաստ էիք ձեր բնակարանը վաճառել ու այդ ֆինանսը ներդնել այդ ընթացքի մեջ։ Դեռ ուժի մեջ է ցանկությունը, թե։ Հա, ուժի մեջ է, բայց արդեն ծախելու բան չունեմ։ Տունը ծախել եմ։ Ու ֆինանսները չեն գնացել։ Հասկացա։ Հա, հասկացա, որ այսօր ներկայացման մեջ փող դնել առավել եւս edge-ի ներկայացման մեջ փող դնել ինքը փող չի վերում։ Ես երևի դա դառնում եմ իմ հաճույքի համար, ուզում եի ինքս իմ համար ինչ-որ բան պարզեի, հասկանայի edge-ների մեջ դեռ կամ թե չկամ, ի խոսքով։ Ցանկությունը կա, ուզում եմ տուն առնեմ մի հատ անպայման ու էլի ցանկությունս կսկսի խլպլտալ, ուզում եմ հետո էլ տունը կծախեմ, նոր ներկայացում անեմ։ Չէ, ցանկությունը կա, բայց տունը չկա։ Իսկ միգուցե ներկայացումը հենց այդ տան մեջ անցկացվի։ Մի քիչ ավելի ռամկաներից դուրս։ Հետաքրքիր միտք ես ասում, բայց ներկայացումը ուր էլ որ անես, մեկը փող է պետ ներկայացման համար։ Ասենք կարա լինի ձեր տանը, կարա լինի մեր տանը, բայց խնդիր չունեք մեր տան պահով։ Դե մնաց փողի պահով հասկանանք ոնց ենք։ Իսկ հովանավորներ ցանկություն չունեն այդ ամենը իրականացնելու, ինչ որ բան ներդնելու։ Ամեն դեպքում թեկուզ եւ փոխարենը ինչ որ բան չստանալով։ Ինձ միշտ առաջարկել են գնալ հովանավորների մոտ, ես հələ չգիտեմ այդ ոնց են անում, ճիշտ ասած, մի քիչ հեռու եմ դրանից։ Գնամ հովանավորին ասեմ, փող կտակ ներկայացման։ Չգիտեմ, ես այդ աշխարհից մի քիչ վախենում եմ։ Ես իմ տեսակով տենց փող բերող չեմ, էլի։ Մի եթե կհայտվի մարդ, որը կհավատա իմ ու իմ ցանկությանը կամ իմ անելիքին ու կասի ես կգնամ, ես այդ մարդու ճակատը կպաչեմ։ Լևոն Հարությունյան անունը միշտ գրեթե ասոցացնում են կատակերգական դերերի հետ, բայց վերջերս հայտնվեցիք մի սերիալում, որտեղ որ մարմնավորում եք ավելի լուրջ կերպար։ Ինչո՞ւ է պայմանավորված այս կարգի ոճային փոփոխությունը։ Ինձ եղավ առաջարկ, ես ասեցի հա, ու ասեմ, այդ սերիալում ես իմ ինչեր եմ անում, սուտա, որովհետև այսօր սերիալ հասկացողությունը մեր մոտ չի նկարվում, խորդվում է, որովհետև երբ որ ես այդ առաջարկը ստացա, ես լրիվ ուրիշ կերպ էի ուզում մոտենալ այս գործին ու առավելևս այդ կերպարին։ Ես ասեմ, որ առաջ երկու գիշերը նստած այդ կերպարն էի բացում, ինչ պիտի արվի, որ մտա պլանշետքը, հասկացա, որ սկսվեց իմ հերթական գրդոնը, ու ես հիմա գրդոն եմ անում, պերսոնաժից չխոսանք, որովհետև ինքը այդ ժանրին շատ հոգի հարազատը, կարամ ասեմ, ես այդ ժանրով եմ սկսել, բայց այն ինչ-որ տեղի անունը մեր մոտ, ես իրանց շատ եմ սիրում։ Եթե այսօր օպերատորը կարա ռեժիսորություն անի, որը մեր սերիալները վաղը միսօր աշխարհն են գրավելու։ Իսկ ձեր ասած այդ գրդոնը միայն սերիալային ոլորտում է, թե օրինակ ֆիլմ արտադրության մեջ, թատրոնում չեմ կարծում, բայց գուցե եւ։ Ասեմ, դու ինձ ուրիշ տեղ ես տանում, ես որ բացվա հակին բան ունեմ ասել, միգուցե այդ թեմայով չխոսենք, ուղղակի լսեմ ձեր հաջորդ հարցը, որովհետև եթե ուզում ես կասեմ, բայց արի լսենք հաջորդ հարցը։ Ես մեծ ցանկություն ունեմ ձեզ լսել։ Չէ, չեմ ուզում այդ թեմայով խոսամ, որովհետև ես վերջի շրջանում ինձ հետ եմ բերել, որովհետև ես առաջ դարձել էի մեծ ընդդիմադիր ու խոսում էի մեծ-մեծ բաներից, ՏՏ, պետություն, հայրենիքս, որը շատ սիրում եմ, հետո հասկացա, որ ես երկրում խոսելով ոչ մի բան չի լինում, ավելի լավ է, եթե կարող ես ինչ-որ բան անես, արա, եթե չէ, ուրեմն։ Իսկ կան մարդիկ, ովքեր որ անում են այդ ինչ-որ բանը։ Լավ, ներ հարցը, դու ես ինչ եմ մտածում, երևի կան, հա, այն մարդիկ, ովքեր զբաղված են իրենց գործով ու առավելևս նվիրված են իրենց գործին, բացի դրանից իրենք կարողանում են ինչ-որ բան տալ իրենց գործին։ Խոսքը արվեստի ոլորտի մասին է, թե ընդհանուր։ Ոչ, մեն նույնիսկ։ Իսկ եթե վերցնենք միայն արվեստի ոլորտը։ Կա մարդիկ, անհատներ են իրենք, որոնք ուզում են անեն, հասնում են ինչ-որ կետի ու այդ կետից հետո իրանք էլ մի 20 օր կոտրվում են, հետո իրանք ուժեղներով հանդես որոշում են ուրիշ բան անեն։ Մի խոսքով այս երկրում մի քիչ դժվար է, իմ ու քո հայրենիքում ինչ-որ բան անելը դժվար է մի քիչ, լավ բան անելը, որովհետև չունենք պետական հովանավորչություն, ես ճիշտ ողադարձ արեցի,
շատ կարևոր բան է, էլի։ Դրա համար հիմա որ խոսում ես, քո հարցերից հետո որ ես ուզում եմ խոսամ, ինձ թվում է ես կարող եմ մեծ-մեծ փրթեմ, ավելի լավ է ես լռեմ։ Ասում եմ, ինչ որ չի ասում, դա ճշմարտություն է, մի ճշմարտություն իմ ներսում է։ Արի ես սսկվեմ իմ ճշմարտության հետ։ Շատ լավ, իրավունքը ձերն է։ Սակայն ձեր հարցազրույցները ուսումնասիրելով, դիտելով բոլոր հարցազրույցները, ինձ մոտ տպավորություն էր, որ դիտում եմ մոնո ներկայացում։ Ու մի քանի րոպեվա ընթացքում հարցազրույց վերցնողը ավտոմատ դառնում էր հանդիսատես։ Իմ մոտ տպավորությունը, որ դուք ունեք խոսելու կարիք, բայց ոչ թե հենց հարցազրույցների ֆորմատով, այլ գուցե եւ ներկայացման կամ ուրասում ճիշտ է զգացել, հա, ունեմ խոսելու կարիք, նույնիսկ վերջի շրջանում ուզում էի մոնո ներկայացում անել, բայց վախենում եմ մենակությունից, որովհետեւ մենակ բեմի վրա դա մի խոսքով այդ մեծ վախը ես ունեմ, համ կինոից եմ վախենում, համ մենակ բեմում գտնվելուց։ Իսկ խոսելու կարիք ունեմ, հա ունեմ, երևի կխոսենք մեր, եսին, ուզում եմ։ Սպասենք։ Սպասենք։ Բայց այդ արկի բան ասեցի, ուզում եմ, ոգևորվա մի տեսակ։ Գիտես ինձ մի տեսակ մեզ մոտ տենց, ես իմ տեսակով անդադար ուզում եմ անկեղծ լինեմ, հետո հասկանում եմ ինքը դառնում է լրիվ ուրիշ բան։ Գուցե ձեզ այլ կերպ են հասկանում ուղղակի։ Բերի մի առաջ շրջանում ես ինձ վատ էի զգում, ասում էի ավելի զուսպ եմ, մնացածի նման այսպես լուրջ խոսել բան։ Հետո մի երկու անգամ փորձեցի, հետո հասկացա դա իմը չի։ Ու երկու օր հետո քնից էլ ներս եթե թքածով ինչ ուզում ես մտածի։ Ես կամ այնպեսին, ինչպեսին ես կամ։ Միսին։ Մի խոսքով, լավ եմ ես, նորմալ ամեն ինչ, հա։ Պարոն Հարությունյան, դերասանը պարբերաբար լիցքավորվելու կարիք է ունենում, այսինքն հիմնականում լիցքավորվում է հանդիսատեսի ծափերից, ոգևորվածությունից, երբ որոշակի դաթար է գրանցվում ձեզ մոտ, այսինքն չեն լինում այդ ներկայացումները, որտեղից կամ ինչից եք լիցքավորվում։ Սիրահարվում եմ։ Ես սիրում եմ սիրահարվել, սատկում եմ դրա համար, լուրջ եմ ասում։ Միևնույն մարդուն։ Հա՞։ Միևնույն մարդուն եք սիրահարվում։ Եթե մարդը կարողանում է այդ տան, հա, ես ընդհանրապես իմ տեսակով ադնալյուբ եմ, հայերեն ոնց է թարգմանում ադնալյուբ։ Սիրում եք մի հոգու ամբողջ կյանքը։ Սիրամ եք, մեկ ասել։ Մեկ ասել, հա, լավն է, մեկ ասել, ես մեկ ասել եմ, հա, իմ տեսակով։ Հա, յա լյուբլու լյուբից, սենց են կարող, ռուսերով ավելի լավ է հնչում։ Ինձ սև այդ սեր հասկացողությունը տալիս է այդ հնարավորությունը։ Սիրելու դեպքում ես ունենում եմ հանդիսատես, որ կարողանում է ինձ նոր միշտ հիանա, իսկ այդ դերասանին պետք է որ հիանա։ Թեկուզ ես անեսում բաներ եմ անում, բայց ինքը հիանում ասում, այս տաղանդավոր ես, դրա համար այդ մեկն ասում։ Ու երևի թե հանդիսատեսներից ամենակարևորը հենց այդ մեկ հանդիսատեսն է ձեզ համար։ Հա, եթե գալիս է ներկայացումներից, հա։ Իսկ եթե չի գալիս։ Եթե չի գալիս, ես տխուր եմ։ Ներկայացումներ տանը, սրտերանում, քայլելուց։ Դա, դե եթե ինքը քոնն է ու ամեն վարկյան կողքիդ է, ամեն ինչ անում ես իր համար։ Ծափեր հաճախ եք լսում այդ հանդիսատեսից։ Ծափեր չէ, բայց չափալախ, հա։ Չէ, հումոր էր անում, հա։ Չէ, ես ոմա սիրում եմ ծափեր չկա, սիրում եմ կար լուրջ մարդկային փոխհարաբերությունը, կեն լավ էներգիան, որը քեզ կարող է ստաս, ու ամենակարևորը այդ մարդին, որին սիրում ես, ինքը ամթած քեզ պիտի պակասի։ Էդ ինձ ուժ է տալիս, չգիտեմ ինձ։ Իսկ ծափերը մի տեսակ էսին, ես այսօր մեկ-մեկ որ դուրս եմ գալիս, արդեն ներկայացումը վերջանում է, չգիտեմ, ամթած նեղված եմ։ Ինձ միշտ թվում է, որ ես այն չեմ արել, ու ես ծափերի մեջը, բան համեստություն չեմ արում, լուրջ եմ ասում, այդ նույն զգացողությունը միշտ մոտս կա։ Չգիտեմ, ինձ ինչ-որ բան չի երիկում իմ գործի մեջ, երևի կամ իմ երևակայությունից առաջ եմ գնաց, կամ իմ երևակայությունն է ինձ խանգարում, որովհետև ես իմ երևակայության մեջ ունեմ ներկայացում, որ ես ուզում եմ մտնեմ, դուրս գամ ու սպասեմ այդ ծափերին, իմ մոտ այդ ներկայացումը եղել է 92-93 թվականին։ Ամեն անգամ ներկայացումից հետո ես չեմ ուզում այդ ծափերը լսեմ, լուրջ եմ ասում։ Ու ինձ միշտ թվում է, որ ես ինչ-որ բան խաբել եմ կամ կիսած եմ արել։ Գուցե դա հենց այն ներկայացման սպասումից է, որը որ դուք ունեք ձեր երևակայության մեջ։ Ու մնացած արդեն հիմիկվա ներկայացումները էլ կոպիտ ասած ձեր աչքին չեն գալիս։ Ես ուրիշ դաժան բան ասեմ։ Ես մի շրջանում եմ, որ ես անդադար ուզում եմ, ուզում եմ, ուզում եմ,
ու ինձ բռնացելու մի բանում, որ ես այդ ուզելու համար ոչ մի բան չեմ անում, որ այդ ուզածս լինի, այսինքն թամբալացել եմ, ես այդ իմ ինչ կարողանալ անելը կապում եմ ինչ-որ անիմաստ բաների հետ, ու որոշում եմ, որ դրանք ինձ խանգարում են, դրա համար ես չեմ կարողանում անել, չէ, եթե մարդը ուզում է, պետք է անի ամեն ինչ, որ այդ ամեն ինչը լինի, ու ինչ-որ բաների վրա պետք է անցնի, բայց ոչ մարդու վրա, ինչ-որ բաների, բաների անունները չեմ կարող ասել, ինչ են դրանք։ Դա ինձ թվում է ավելի անհատական է, ամեն մեկը պետք է փորձի իր մեջ գտնել։ Պարոն Հարությունյան, գիտեմ, որ ցանկություն չունեք, որ ձեր տղան Դավիթը շարունակի ձեր ճանապարհը, սակայն տարիների ընթացքում կուտակված փորձը մի օր պետք է կիսել։ Երբևէ առաջարկներ ստացել եք, օրինակ Թատերական համալսարանի կողմից կամ մեկ այլ ինչ-որ, ну, կոպիտ ասենք, խմբակի մաստեր կլասներ անցկացնելու և այդ փորձը կիսելու։ Ես վախենում եմ նմանատիպ առաջարկություններից, քանով որ ես իմ տեսակով շատ քիչ կարդացած մարդ եմ, իսկ այդ բանը կարող անի այն մարդը, ովքեր կարդացած է։ Ես ասում, ես կարող եմ մասնագիտությունից կարող եմ երկու բան ասեմ, մարդկանց դուր գա, բայց հետո դա ուսուցիչի կարգավիճակը, որը ես չունեմ։ Ինձ ինստիտուտում առաջարկել են, որ դա ասի, չէ, ես իրավունք եմ այդ երեխեքին փչացնելու, ես կարող եմ փչացնեմ իրանց։ Իսկ ձեզ բոլոր ուսուցիչներն են կարդացած։ Դա կարծում եք։ Ես կարծում եմ ուսուցիչը պետք է կարդացած։ Իսկ միայն կարդացած լինելը բավական է։ Չէ՞։ Պրակտիկ գիտելիքներն են, որ հիմա դեռ են խաղում։ Չվիճեմ, բայց ամեն դեպքում այդ պրակտիկ գիտելիքը դառնում է ապրանք այն ժամանակ, երբ որ ունես ֆունդամենտ, իսկ ֆունդամենտը ես կարծում եմ դա կրթվելն է, կարդալն է։ Ամեն անգամ, երբ որ կարդալը քեզ միշտ բերում ան մի բան, ասենք դու իմանում ես նորություն, դու ամեն նորությունը քո համար օրինակ է, իսկ այն մարդը, ով ասելիք ունի, ով ունի օրինակ, ես իմ օրինակները քիչ են, իմ ասելիքը քիչ է, կարողացա բացատրեմ միտքս, ես ունեմ օրինակ, ասենք ես գիտեմ 1915 թվականին, չգիտեմ 18 թվականին, 15 թվականը դաժան է մեր հայրամարի թիվը մորանում ենք, 18 թվականին տեղի ունեցի ես ինձ, մեկ ինձ հարց է տալիս, ես պետք է կարողանամ պատասխանեմ, հասկանում ես, ես պետք է դրա մասին իմանամ, որ եթե միչև չիմանամ, ես իմ կարծիքը չեմ ունենա, ուսուցիչը պետք է ունենա ամեն ինչի նկատմամբ իր կարծիքը, ու դրա փոխարեն պետք է ինչ-որ բան առաջարկի, գանգուր եմ խոսում, բայց ես ուզում եմ ճիշտ եմ ասում, ինձ թվում է ճիշտ եմ ասում։ Ըստ էս ուսուցիչ ասելով մենք պատկերացնում ենք դպրոց, բայց չէ՞ որ մասնագետ դառնալու համար նամանավանդ արվեստի ոլորտում, արվեստագետ դառնալու, դերասան դառնալու, այդ ուսուցիչների գծած ուղիղ գծերը հաճախ պետք չեն գալիս, այսինքն նույն հարցերին կարելի է պատասխանել իմպրովիզի տեսքով կամ կյանքի փորձից վերցված ինչ-որ պատառիկներով։ Հետաքրքիր բան ես ասում, բայց մեկը, դու մտել ես մեր թատերական ինստիտուտ։ Ցավոք ոչ, չգիտեմ ցավոք թե ուրախություն ես, դրա համար մեր թատրոնն այսօր այս վիճակում է, մենք չունենք ուսուցիչ։ Որն է պատճառը։ Ու այստեղ գայլ եմ դառնում, շատ հեռվից է գալիս, չմեղադրեմ ոչ մեկին, այսօր լավ բան էր սկսում, լուրջ պատճառներ ասենք, հա այսօր խոսենք ուրիշ բան։ Բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ հիմիկվա երիտասարդությունը ունի ձեր տեսակի կարիքը ու ունի ձեզնից շատ բան լսելու ու սովորելու, ես ունեմ առաջարկ։ Եթե ես հիմա քիչ հետո կլսեմ առաջարկ, խնդրում եմ հիշի որտեղ կան դարձ, հա։ Ես իրոք այս նոր գարացող սերունդին շատ սիրում եմ, ինքը ավելի կատարող տեսակ կա իր մեջ, ուղղակի մենք իրանց դաշտ չենք թողել, ու գալիս է ինչ որ ժամանակ այդ նույն տաղանդավոր սերունդին, երբ որ ինքը հասկանում է, որ երկիրը համար փոքր ու ինքը ստեղ անելու բան չունի, առավելևս իր ազգանունը վերջանում է 3 տարով յան, իսկ եթե յանով վերջանում, դու տաղանդավոր ես, իմ համար ամեն մի հայը տաղանդավոր է, դրա համար այս երկիրը պետք է սարքես մի տեղ, արդյոք այդ նոր քեզանից եկողի համար պետք է դաշ թողես, իսկ դա ոնց որ թե մի քիչ մեր ձեր դա պետք է լինի ազգային մտածելակերպ, դա պետք է անեն մեր մեջերը, մեր ջոչերը, որոնք ասենք, չգիտեմ, պետք է քնից ելնեմ, որ հասկանան, ասենք ինքը եթե ունի այս հնարավորությունը, այս շանսը ձեռից բաց թողնելով մնա այս ազգի պատմության մեջ, այդ լավ-լավ բաներ անելու, վաղում իսկ սերունդ իրան հիշելու բան ունենա։ Պարոն Հարությունյան, իսկ ձեզ հիմիկվա սերունդում կամ գալիք սերունդներում երբևէ կունենանք Մհեր Մկրտչյանի, Սոս Սարգսյանի կամ նման մակարդակի մեծությունների դեպք։ Եթե դրա վրա աշխատենք, իհարկե կունենանք։ Եթե իմ քո պետությունը, իմ քո կառավարությունը մի օր որոշի, որ պետք է
կինոյի վրա դրվի մեծ գումար, ու այդ ասպարեզում պետք է նկարվի մի ֆիլմ, որը չհամաչի աշխարհին ներկայացնել, ու այդ ֆիլմը պետք է լինի մեր պատմության մասին։ Այսօր այս ասպարեզ դրա ոչ մի բան չի դրվում։ Սա օրինակ բերեցի, այսինքն դա այն պատճառներից մեկն է, որ վաղը միշտ կարա ծնեն այդ մեծ մեծերը։ Որ ասենք հասկանում ես, երբ որ հանկարծ հասկանամ, որ ես մեր ասպարեզը շատ լուրջ ասպարեզ է, որով կարաս ներկայացնես քո ազգին, ու հանկարծ ես ասպարեզի վրա մեջ ջանք ու եռանդապեն ու այդ ուղղության վրա աշխատեն, վաղը միշտ այդ նույն սերունդի երիտասարդ, որ գնա հանկարծ դեպի այդ ասպարեզ, ինքը կհասկանա, որ սա այն մասնագիտությունն է, որով կարելի է ընտանիք պահել, որով կարելի է փող աշխատել, ու որին պետք է լուրջ վերաբերվել։ Այսօր մեր թատրական ինստիտուտը ընդունում են այն մարդիկ, դե լավ է, վերջի վերջում կգետամ սերիալ կնկար։ Վсё։ Չկա, այդ պլանքին չկա արդեն։ Երբ որ դու ունես նորմալ մտնոլորտ, այսինքն թատրոնի օդ, որտեղ կարա շնչես, իհարկե այդ նույն մարդիկ կարան ծնվեն։ Այ մեր մեծերը ո՞նց են ծնվել։ Սովետի ժամանակ կար այդ թատրոն, հասկան, մշակույթ, արվեստը կար։ Այն ժամանակ հանդիսատեսը գալիս էր, այն ժամանակվա հումորը շատ ինտելեկտուալ հումոր էր։ Հիմիկվա հումորը դարել է բառախաղ։ Եվ նկատենք նաև, որ սովետի ժամանակվա ֆիլմերը մինչև հիմա հիշվում են։ Ֆիլմերի կերպարներն են մինչև հիմա հիշվում։ Բացի այդ, այն իսկ հիմիկվա ֆիլմերը ունեն մի քանի ամսակյակ ստենդափ շոուի մեջ աշխատելա, բայց ինքը չի իմացել, որ դա ստենդափ է, այն ժամանակ ուրիշ բան էին ասում, էստրադնի ժանր էին ասում։ Այն ժամանակ ինքը երբ որ հումոր էր անում, ինքը հումոր էր անում, ասենք չիրիս կլասիկա, չէ՞։ Այդ նույն հումորը, որ հիմա անի, զալը չի խնդա, որովհետև զալը կարդացած չի։ Ինքը չգիտի ինչի մասին է խոսքը։ Երևի թե հասկացար տարբերությունը որն է։ Ես էլ չհասկացա։ Ուզում եմ առաջարկից վերադառնալ։ Հա, մոռացել եք ինձ ասում եմ։ Քանի որ ժամերով կարող եմ ձեզ լսել ու ինքպես էլի երիտասարդներ կան, ովքեր ունեն ցանկությունը ձեզ լսելու։ Բոլես, ես ինչ ես, ես սկսում եմ ինքս։ Վերադառնալով master class-երի հարցին, ուզում եմ առաջարկել, հավաքեմ մի խումբ 5-6 հոգի, գանք ձեր մոտ դասերի, բայց ոչ թե գծած գրքերով դասերի, այլ ուղղակի զրուցենք։ Շաբաթը 2-3 անգամ մի ժամով։ Իսկ ես դրա համար ինչ եմ վճարելու ձեզ։ Դուք եք մեզ վճարելու։ Ոչինչ։ Մենք քաղցրեղենով, տենց սիրուն պուպուշ մրգերով կգանք ձեր տուն։ Քաղցրեղեն սիրուն պուպուշ մրգերով։ Ու ինձ ասեմ, համ վախեցնում առաջարկը, համ գայթակղումը։ Ես նույնիսկ եթե ունենամ այդ հնարավորությունը, ամեն դեպքում երևի թե կսկսեմ ինքս ճանաչել։ Եթե ինչ-որ բան կարողացա տալ հաջորդ օրը, ես ինձ ավելի շատ կսիրում, երևի թե իմ գործերը կանեմ ավելի շուտ, այն ինչ որ իմ ցանկությունները։ Մերսի առաջարկի համար, մեծ սիրով կգամ դրան։ Եվ ընդհանրապես ես սիրում եմ, երբ որ ես ունեմ հանդիսատես, առավելևս ես իմ տեսակով, երբ որ խոսում եմ, ես միշտ սիրում եմ, որ լռություն լինի։ Ոչ թե ինձ միշտ կողքից ասում, դե զզվծրի, դու անդադար ասում ես, ես խոսում եմ, խնդրում եմ լսեք։ Երկու անգամ որ ասացի, ես հասկացա, ուրեմն ես այնքան լավ չեմ խոսում, որ ինձ չեն լսում։ Եթե ես կարողանամ այդ օրը լավ խոսամ ու լսող ունեմ, ես երջանիկ կլինեմ։ Մեծ սիրով կուզենամ այդ օրվան արժանի լինեմ, եթե մի խոսքով կոպիտ ասած ընդունում եմ ձեր առաջ։ Ուրեմն մենք նկարահանումներից հետո կխոսենք ավելի մանրամասն այդ թեմայով։ Դա։ Իսկ հիմա ստիպված ենք արդեն ավարտել, որովհետև եթերային ժամանակը սպառվում է։ Չէ, ես ուզում եմ էլի խոսեմ, որտեղ առաջ։ Իսկ մենք կխոսենք ուղղակի անջատ ստացած ախացիկներով։